Ողջույն, հարգելի հայրենակիցներ, հարգելի հայրենակիցներ, վերջերս դիտում ենք, որ Ալեն Սիմոնյանը, ավելի ճիշտ Ալենչիկ Սիմոնյանը իր ազգային ախոռով, իր ազգային ախոռը բացելով Հայաստան դաշինքի պատգամավորներին ուղղորդում է, որ Ռոբերտ Քոչարյանի թաթիկը կբռնեք և այստեղ, այնտեղ և այլն։ Նախ Ալենչիկ Սիմոնյան, ձեր ամբողջ ՔՊ-ով որ գումարվեք, ձեր Սերժ Սարգսյանի թաթիկն էլ կբռնեք, Քոռ Լևոնի թաթիկն էլ կբռնեք ու սիգդին էլ կքաշեք դեպի Բաքու։ Դուք այդքան կաք, որ Քոչարյանին քննադատում եք, արա։ Ուղղակի մեր ոչխարաբերդի ոչխար ժողովուրդը, բառիս ամենաբուն իմաստով եմ ասում, էն իմ հարազատ ախպերն էլ որ լինի, որը ընդունում է ձեզ կամ Նիկոլ Փաշօղլուն, ուրեմն նա իմ ախպերը չի, թուրք են, ձեզանից բեթար են նրանք։ Ինչքան բան վատ ասում եմ ձեզ, տաս այդքան իրանց գնա։ Ով որ ձեզ ընդունում է իմ բարեկամներից ու առհասարակ հայ ազգից։ Էս ինչ հաշիվ ա։ Հելել եք, դառել եք ձենով Օհանը։ Արա դուք կարաք Քոչարյանի հետ ոտք գցեք։ Քոչարյանի արած գործերը գնահատել իմացեք, արա։ Սերժիկ Սարգսյանը չիբուրաշկեները բերեց իշխանությունը տվեց ձեզ Լևոնի հորդորով, հա՞։ 2008 թվականի փետրվարի 26-ին եք ագավորկեն կապե։ Ուղղակի դու տեղ չկայիր, Ալենչիկ, էն վաղ գոմիկությունդ ֆիթնես կլուբներում պարում էր, լոլո էր պարում։ Հիմա դառել ես քաղաքագետ ա, չնայած գոմիկ ինչ կարա դառնա քաղաքագետը, կներեք էլի։ Մի խոսքով, ժողովուրդ, էս ձև որ մնա, ամենաամուր մարդը, որ այսօրվա դրությունով Հայաստանի Հանրապետության Քոչարյանը, Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանը կտանեն պիտակ, Վարդան Ղուկասյանն էլ կկպցնե այս քաղաքական պոռնիկները։ Ալեն Սիմոնյանից վերան քաղաքական պոռնիկ ու ոբշի ՔՊ-ից վերան չկա այս երկրագնդում։ Ժողովուրդ, ճիշտ գիտակցեք, լավ հասկացեք, սրանք ով են։ Ալիևի գործակատարները։ Դուք էլ, եթե սրանց ընդունում եք, Ալիևի գործակատար եք դառնում։ Ինչ եք ուզում, որ ասում ենք թուրքը չենք նեղանում։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, դիտեք և տարածեք։ Շնորհակալություն ուշադրության համար։